Դերասանուհի դառնալը նրա համար երբեք էլ մանկության երազանք չի եղել։ Լրագրության ֆակուլտետում սովորող աղջիկը չի էլ պատկերացրել, որ ճակատագրի դաժան հարվածը նրան հետ կպահի լրագրության ճանապարհից ու կտանի թատերական ուղիներով։ Գյումրեցի աղջկա կյանքը գուցե ընդհատվեր դեռ 7 տարեկանից, եթե չլիներ նրա առաջին ուսուցչուհին։ Գյումրի, ապա Մոսկվա, հետո Երևան, թեպետ երիտասարդ տարիքին նրա կյանքի ուղիներն ուղեկցվել են դժվարություններով, հիասթափություններով, բայց նաև ժպիտով։ Այսօր միասին կքայլենք Անի Պետրոսյանի կյանքի ուղիներով։ Որքան էլ մանկության տարիներն ամենաանհոգն են ու ամենացանկալին, Անի Պետրոսյանը մտովի հաճախ չի տեղափոխվում այդ տարիներ։ Ասում է, կարոտից սկսում է տանջվել, թեպետ վստահ է, որ մարդ ինչքան մեծանում է, ավելի շատ է զգում այն մաքրության կարիքը, որը մանկության տարիներին է ունեցել։ Անմոռանալի դեմքեր, դեպքեր, իրեր, որոնք այդպես էլ մնացին մանկության շրջանում և որոնց մասին սրտի մի անկյունում պահված հուշերն են ամեն անգամ հյուր գալիս, հուզում, հոգին տակնու վրա անում։ Ամենավառ հիշողությունը մեր սեփական տունն է Գյումրիում, մենք շատ մեծ սեփական տուն ունեինք, մեծ ծառերով ու շատ ծաղիկներով բակում, բայց ամենաշատը իմ մեջ տպավորվել են կարմիր կակաչները, որ մայրս էր դեցանում խնամում։ Չգիտեմ ինչի, ամեն առավոտ, երբ որ պետք է նախաճաշենք, իմ մոտ այդպիսի բան կար, պետք է անպայման վազեի առավոտ շուտ, մի հատ գնայի, մի հատ նայի կակաչները, բոլոր տեղում են, բարևե իրենց հետ խոսեի, շփվեի, շատ-շատ էի սիրում այդ զգացողությունը, որովհետև առավոտ շատ շուտ էինք արթնանում, դեռել են, որ սենց սուրտ է մի քիչ լինում, վաղորդյան ցող կա ծաղիկների վրա, այդ սրսրթալով վազում էի, գնում էի, նայում էի ու հետ էի գալիս, չգիտեմ, միս թվում էր, այդ իմ օրվա կարևոր գործերից մեկն է, պետք է անեմ, գնում էի, տեսնեի, բոլոր ծաղիկները իրենց տեղում են, այս բարևում էի, նոր գնում էի նախաճաշելու, մինչև մանկապարտեզում, դրանից առաջ էլ երևի, բայց այդքան վառ չեմ հիշում, չգիտեմ ինչի, ամեն բան կարմրի հետ է կապված իմ մոտ մանկության հուշերում։ Մամաս, որ պատմում է, ասում է, որ շատ խելոք երեխա եմ եղել, կանոնակարգված շատ, ասում է, դու քեզ ժամեր էիր հատկացրել, այս նկարչության ժամն է, այս կարդալու ժամն է, այդպես ես իմ օրը ամբողջ օրս զբաղմունքով եմ լցրել, ասում է, այս աշխարհի բոլոր հեքիաթներն եմ կարդացել, նույնիսկ այնքան շատ էի կարդում, որ հայրիկս երբեմն ջղայնանում էր, ասում էր, արդեն ուշ է, պետք է քնես, բայց լիալուսնի օրեր իմ բախտը բերում էր, որտեղ լիալուսնի օրերին լույսը շատ լավ էր ընկնում ու ես էլ լույսով էի շարունակում կարդալը։ Արդեն գիտեին, գալիս էին, որ ինձ բռնացնեին, տեսնեին, որ չեմ թաքուն տեղերի մեջ կարդում։ Այնքան շատ հեքիաթներ էի կարդացել, ասացես որնը, որ արդեն բոլոր ազգերի միանման հեքիաթներ իրար հետ համեմատում էի։ Հա, ու այդպեսի գաղտնիք, ես վերջերս, որ խոսում եմ, մեկ-մեկ ասում, գիտեք, որ բոլոր ազգերը համարյա նույն հեքիաթներից ունեն, ուղղակի հերոսներն են այլ և մի քիչ միջավայրն այլ, բայց հիմնականում հեքիաթները նույն ծագումն ունեն։ Չգիտեմ ինչի, անդադ իստում էր, որ ես ամեն ինչ կարող եմ ինչքան էլ, որ դժվար լինի, այսինքն հավատս միշտ շատ մեծ է եղել, ու գիտեք, նույնիսկ հիմա, որ արդեն այս տարիքից նայում եմ, մեկ-մեկ ասում եմ, այն ժամանակ ինչքան ավելի շատ էր իմ հավատը, քան հիմա, ինչքան մեծ էր ավելի, այն ժամանակ ինձ համար անհնարին ոչինչ չկար աշխարհում, իստում էր, եթե իրոք հավատում ես ու ուզում ես, դա ի կատարածում, իսկ հիմա երբեմն բաներ կան, որ երևի լավ չեմ հավատում։ Մանկության հեքիաթից ես կտրվել, թե։ Հա, ճիշտ ասացիք, մանկության հեքիաթից եմ կտրվել, դրա համար շատ եմ սիրում երեխաների հետ շփվել, ամենահետաքրքիր ընկերներն են իրենք, շատ հետաքրքիր են ու շատ խորը, ավելի խորը, քան մեծ մարդիկ, իրենք ավելի շատ բան են հասկանում ըստիս, մինչև որ մեծանում են, հենց մեծանում են, այդ հրաշքը կորում է երևի, թե այս կյանքից ստիպված։ Անի մանկության ոչ հայրական տունը և ոչ էլ մայրիկի խնամաս կակաչները կան այսօր, թերևս հենց այդ պատճառով է, որ մանկության մասին խոսել չի սիրում, խորվերք են թողել հոգու վրա։ Մանկության հեքիաթը վերագտնելու ու այդ հեքիաթի գույներով լցվելու համար մի անգամ որոշում է գնալ ու գտնել մանկության փողոցներն ու բակերը, վերապրել անցած տարիները։ Ահա որ էր, ավել լավա չգնայի, որովհետև թե հիշողությունները, թե ամեն ինչ, ինչ-որ մի հատ բան կար հոգուս խորքում, որը ոնց որ այսպես փակել էի, այդ բանալին մի տեղ գցել էի, որ այլևս չհիշեմ այդ մասին, ամբողջը հետ եկավ, երբ եթե չխափեմ, ուղիղ երկու ժամ մեքենայի մեջ լացել եմ, ու հետո այդ թաղից տղամարդիկ, կանայք մոտեցան, ճանաչեցին, հարցրեցին, ինչ ա եղել, բան ասի, ոչ մի բան, ուղղակի ես էստեղ եմ ապրել, որ նույնիսկ կատակով ասում էին,
papais masin, papais hișezin, scăzin, nici masin hosel, o avelișa de pahin, papais handa pe carot zgaci, ima spopelu hamar, este dramatic, dar ico, ce spapic ne reban, ne spun, mutazi, papai dar za ne este renca, ne spun, i prin spopul, ne spun, minci hamar. Ne spun, inca la martir, mengiram bolor si șumeng, e po hot snera, e care rof po cârpăvet. Nășpanskneră, ce gîtem, ce urmăm cu cean hotel, galis, carot, ega, veto, iasta puțion, ameni, girar, harnavel. Ameni, inci. Ameni, inci, anii, chiar cum girar, harnavel, zio, tare canum. Hazari, n-ai rurut, sunut, va caner. Anii, s-o vorume, rara, cinda, saranum. Dar schechihet, patras, fumei, n-ai benarani, handesin. Te pet, ierchiu, sușuhup, în dumnerin, te arten, jamne, ierehanele, pe chete, ha, pohven, nor, caruț, fați, masnașeng, anii, da, scheca, galuian, n-a nântat, zic, zic, cum e, te ha, pohuțuna, și ar n-a cum ierehanele, iet, parap, muncă. Uhan, carț, ameniți, sfume, pulgal. Ismina, chiar nu-mi șumor, în cam nastaros, să-ți ai sens, ciocel, vezi, mi-a vet, pa, ce ai hascan, nu-mi ce-a cadus, gumei vor mi bani, nici vezi, te nici chiten, nici ai ierglașarja. Uink mi-am camis, goraț, bolorat, mătec, se ranneri, tac. Ինչ որ այդպեսի բան չենք հասկանում, ինչ այդ ասես չեմ իմ մտեք, եկեք իմ հետևից։ Չգիտեմ ինչ արագությամբ այնք այդ որոշել, ինչ արել։ Այս բոլորիս այդպես հիշում եմ այդ մեր վոզելը, գորոցները, այդ ինչ-որ ահավոր բան էր։ Վազելով վիճանք, իչանք չեմ հիշում, ոնց հայտնվեցինք, հենց այդ երևի ճիշտ եմ ասում, չէ՞ անունը, երևի այդ հաղթանակ զբոսայգին էր այն ժամանակ, եթե չգիտեմ, հիմա էլ երևի։ Այդտեղ հենց ai gume ce te cangnați în cuța rări să lai sens în sens mor în mai tărciunești ca nevăr te veri of pa acum în bolorin. Atenți am băta să ni rehechin, gâșcați cangnațări, vă arte nici mai mai rea mut în gnumeș. Înți imotența te pa vorbe. Am meți masin taran, ies mâneață lei. Bolorul mă tață lei, merge în nețic, vor arăta cine ies prima hață slină. Որովհետև ուղղ փորձ մասին չեն մտածել, որովհետև եղբայրս այն ժամանակ մանկապարտեզում մի հարկանի էր, երկրորդ մանկապարտեզում էր թե առաջին։ Մտածել են իրան ոչ մի վնաս հասցված չի լինի, էլի, որովհետև ես եմ բարձրահարկում։ Ու մամաս քանի որ գիտի իմ դասաժամերը, գիտեր որ ես նորակառույց կորպուսում պետքա լինեմ, որը հենց առաջի հարվածից երկրաշարժը միանգամից իջել է, ոչ մի երեխա այդտեղից չի փրկվել։ Մամաս որ հասնում է այդտեղ, հերվից տեսնում է չկա այդ շենքը։ Ծնկները ծալվում են ու շատ վատ բաներ այդ տեղի ունենում։ Մենք մտածում ենք, որ ես մահացել եմ։ Ինձ իմ քերին ամիջնակ եկել առաջինը գրկել, տարել այդտեղից։ Տարելով ես հիշում եմ, որ ինքանդատ իմ աչքերը փակում էր, որովհետև ահավոր տեսարաններ էին։ Մենակ ընկեր Գալոյանն եմ հիշում այդ տարիքում։ Ու միշտ ասում եմ, որ իրան շատ շնորհակալ եմ, որովհետև ինքն իմ կյանքը փրկել։ Եթե ինքը ողջ ա ու դա գլսի, ես իրեն շատ-շատ շնորհակալ եմ շատ։ Երևի մենակ ես չէ, բոլորս մենք այդ ամբողջ դասարանով։ Անի, իրականում այս պատմությանը ծանոթ լինելով, մենք փորձեցինք փնտրել ընկեր Գալոյանին ու գտել եք որոշել, որ նրանից եւս հարցազրույց վերցնենք, բայց ցավոք մեզ ասացին, որ ինքն այլևս չկա։ Այս լրությունը երկար շարունակվեց։ Թվում էր, թե դադար է հարկավոր, որովհետև ինքս էլ դժվարանում էի խոսքեր գտնել։ Այնուամենայնիվ Անին իր մեջ ուժ գտավ ու զրույցը շարունակվեց։ Շարունակվեց դարձյալ նույն թեմայի՝ երկրաշարժի շուրջ, որովհետև պարզվեց, որ ոչ թե Անին, այլ մանկապարտեզում գտնվող եղբայրն է մնացել փլատակներում, քարերի տակ։ Ինքը մանկապարտեզ էր գնում ինձ փոքրամի տարի։ Բոլորը մտածել են, որ դա իրեն բան չի լինի, չեն գնացել ու հետո ինքը իր ինչ-որ կտորներ ա գտել, իր բոլոր այդ ոնց են գոշում խմբի երեխաներին պատուանից իջացրել, ու ինքը չի հասցրել, ինքը մնացել ա ու ձեռքը լրիվ պանելի տակ ա մնացել, նույնիսկ պապաս այն ժամանակ ա հասել տեղ, որ ուզել են բանով մեծ երկաթե գործիքով կտրեն, արդեն ձեռքը պոկեն, որ կարողանան բան։ Ու բոլորը այդ մեր հարևանները, իհարկե, Սեյրան ձյաձյա ունենք մի հատ, իրանք որ պատմում էին, ասում էին, մենք 5-6 տղամարդով չէին կարողանում հանենք, ասում պապատ որ տեսավ, թե խփենք, այնքան խելագարված վիճակում էր, ասում նենց հանեց այդ բանը, ինչով էսօր այդ լեգենդի պես բանն է, էլի որ պատմեն, անհավանական ա դա։ Բոլորն ասում են, որ գերբնական մի հատ ուժ էր իր մեջ մտա։
vor hanela, ahporos girkela, utan, hens, et girkelu vazalu, ceto, intara pe site, nu, ceto, sens, pelvelo, vasmi, kino, inimane, vor meg vazmi, gaveli, lrivni, stumai, cenka. Scuzbom, tifli, seng, tera, pohvel, ahporos viratuționari, hammer, intara mahakin april, nu, nisk, anzanot, martkan, stannem april, vor avetef, etivan, danus, nerum, tehčikar, mihoskov, šatzaner, vichaker. Care mi-a tăcut, mi-a tramat, vreun când spăheți în mii, iar cu am sicap. Te mama în galis gândeam, băt zilean că vândan nu sume nărăuți, că și-ar de vars că de jos cam iacpar zărc pe că trăn cam mihoscov gangrenersc sfel. Am era în vira atunci un atarel. Par că sunt zărc că trăcin. Băt ha chintirune. Անձնական այս պատմությունները Գյումրիի հետ կապված ցավոտ ու նաև երջանիկ հուշերը հետո պիտի մի օր արդեն նաև որպես դերասանուհի անին վերաբերեր։ Այդ ամենը նրա կյանքում յուրահատուկ պետք է դարձներ թղթե երազանք հեռուստանով էլ։ Անգամ տնակներով թաղամասը, որտեղ իրականացվել են նկարահանումները, դերասանուհուն շատ հարազատ են եղել։ Երկրաշարժից հետո 6 ամիս ապրել է ֆիլմում նկարահանված տնակներից մեկում։ Թղթե երազանքը շատ կարևոր դեր ունեցավ իմ կյանքում, երբ որ գնացի այդ ժամանակներն եմ ամենասկիզբը շատ ծանր տարը, որովհետև տեսարաններում էի, գերեզմաններում, որտեղ պապայիս գերեզմանից մի քանի գերեզման են կողմ եմ նկարվել, հետո գնացինք մի հատ տուն, այնտեղ Սեդայի տուն կա ֆիլմում հենց, այդ մարդիկ ասեցին, Անի, գիտես, ես դու էստեղ ես ապրել, ասում եմ, ես ինքան էր ամեն ինչ փոխվել, որ ես արդեն չէի հասկանում, որ դա դա է, ու իրանք դա մեծացրել էին, դա ինչ-որ ուրիշ կերպ էին սարքել, այդ տանտիկինն ես մանմուտ, վերջում այստեղ գրելու ենք, որ այստեղ ապրել է Անի Պետրոսյանը, ու հենց պաստորան ես հենց այդ տնակում եմ նկարվել Սայդայի տուն, որտեղ որ ես ապրել եմ, ման էի գալիս, ուզում էի հասկանալ, ոնց է եղել իմ սենյակը, ես չհասկացա այդպես, իրանք ասին, որ իրանք ձևափոխ եմ մեծացրել, բայց դա հենց այդ տնակն է, որտեղ որ բան, ու այդ Գյումրու պատմությունն էլ թե երազանքի հետ կապված, էլի ամեն ինչ տակնու վրա արեց, բայց ես ուրախ եմ, որ նկարվեցի այդ ֆիլմում, որտեղ ինձ պետք էր այդ ամեն ինչը վերհիշել, բաներ կան, որ մենք ուզում ենք մոռանանք, որովհետև ցավոտ է, բայց առանց դրա մենք չենք։ Տնակում Անի հենց ընտանիքը երկար չի մնում, Թբիլիսիից Պետրոսյանները դարձյալ Երևան են վերադառնում, որոշ ժամանակ անց ուղևորվում Մոսկվա։ Ճակատագրի բերումով շատ հաճախակի տեղից տեղ տեղափոխվող Անին սերը ուսման հանդեպ չի կորցնում, շարունակում են նույն գրքասերը մնալ ու դպրոցական տարիներից սկսում մտածել իրավաբան կամ լրագրող դարդալու մասին։ Վլադ Լիստև կար, եթե հիշում եք, այն ժամանակ ես որ փոքր էի, Չեչնիայի պատերազմն էր գնում ու ես հիշում եմ, որ մարդիկ կային, ովքեր գնում էին այնտեղ, հետաքննություններ էին անում, օգնում էին մարդկանց, ես ուզում էի այդպիսի լրագրողուհի դառնալ, ավելի շատ գործուղման գնացող, ոչ թե որ ուղղակի ինտերվյուեր չէ, որ ինտերվյու վերցնեմ կամ գրեմ ես ինչ բանի մասին, ավելի շատ ուզում էի, համ իրավաբան էի ուզում դառնալ, համ լրագրող, ավելի շատ ուզում էի պաշտպանել մարդկանց, դրա համար էի ուզում լրագրող դառնալ, մտածում էի այդպես ավելի հեշտ կլինի, եթե ես գրելու սունակությունը կարողանամ զարգացնել, կարողանամ ինչ-որ մարդկանց օգնել դժվար ժամանակներում, հենց պատերազմները էին անդադ, ես հիշում եմ, որ փոքր էի, մեզ մոտ էլ, ու մեզ դա չստացվեց, ճակատագիրը այլ բան թելադրեց ինքնին, ինքնուրույն։ Թվում էր, թե լրագրող դառնալ երազող աղջիկը արդեն ճիշտ ուղու վրա է, սկսել էր լրագրության ֆակուլտետում սովորել ու գնում էր երազանքի հետևից։ Ճակատագիրը, սակայն, Անիի համար նոր հարված ու փորձություն էր պատրաստել, Անին կորցնում է հորը, ում հետ այնքան կապված էր։ Ինքը շատ ծանր հիվանդ էր, շատ շատ երկար ժամանակ, ու նույնիսկ իմ պատճառ, որ ես չգնամ ինստիտուտ, լրագրողական սովորելու եւ այլն, այդ ընթացքը, երբ որ ես Տարեկետում վերցրեցի, ինքը առանց ինձ չէր կարողանում մնալ, ինքը ուզում էր, որ ես միշտ իր կողքին լինեմ, ու ես էլ էի դա ուզում, շատ շատ էի ուզում, որովհետև ինքը չգիտեր, որ ինքը ունի այդ հիվանդությունը, բայց ինքը շատ խելացի մարդ էր, ինքը մյուս մարդկանց բուժում էր, ինքը գիտեր ինքը ինչ հիվանդ է, բայց ինքը մտածում էր, որ ինքն իրեն էլ կկարողանա բուժի, բայց ես քանի որ գիտեի, որ բժիշկները ասել էին, որ անհնար է, միլիոն տղամարդուց մեկի մոտ այդպիսի հիվանդություն հանդիպում, չարորակ ուռուցքի այդ տեսակը, ես գիտեի, որ ինքը մահանալու է, ու ես մտածում էի, որ ավելի լավ է այդ ժամանակը իր հետ անցկացնեմ, որտեվ հետո ամեն ինչ կլինի բացի իրանից այս կյանքում, այդպես իր կողքին էի անընդհատ, ամեն ինչ իրար դենք անում,
կարդում, ռեբուսներ լուծում, խոսում շատ երկար ժամերով, ով դվերջում արդեն շատ-շատ վատար, շատ ծանր էր վիճակը։ Մենք ընդհանուր էինք զարգանում, այսինքն ինքը թողնում էր, դու ինքդ հասկանաս։ Երբեք ինձ չի ասել, այս բանը չանես, այս բանը կանես, երբեք, ես չեմ հիշում այդպիսի բան, այդպիսի դեպք ես չեմ հիշում։ Երևի հենց այդ այ մեջ այդ ազատությունը առաջացրե ընտրության, այդ շատ կարևոր բանը։ Հոր կորստից հետո համալսարան վերադառնալ անին չի կարողանում։ Մեկ տարի տանը անցկացնելուց հետո հանկարծ հեռուստացույցով գովազդ է տեսնում Հայ Ֆիլմ կինոստուդիայում ընդունելության մասին։ Միանգամից ոգևորվում է մայրիկի հետ շտապում ընդունելության։ Այդ ժամանակ ոչ թե դերասանուհի էր ուզում դառնալ, այլ պարզապես դիպլոմի մասին էր մտածում։ Հայ Ֆիլմ ստուդիայում անին սիրով ընդունում են, իրեն իսկ վստահեցնելով, թե տաղանդավորը և դերասանուհի պետք է դառնա։ Այդպես էլ չհավատալով դրան, անին նաև Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտ է ընդունվում, այն էլ Վահե Շահվերդյանի կուրս։ Հիմա անկեղծանում է, պարզապես փոքր ժամանակ Գյումրիում դերասանուհի աշխատող մայրիկին շատ է կարոտել, դրա համար այդ մասնագիտությունն այն ժամանակ չի սիրել։ Խորեն Աբրամյանն էր մի ընթացքել այնտեղ գեղարվեստական ղեկավար, ու ես հիշում եմ այսպիսի բան, որ բոլոր երեխեքը երազում էին բեմ բարձրանալ, ու ես ատում էի այդ բեմ բարձրանալը։ Ինձ որ մի անգամ փորձեցին տանել թատրոնում ինչ-որ ներկայացման մեջ այդպես հրեշտակների շորերումությունել, ես լացեցի, կռիվ արեցի, փախա։ Ու ինչի ես հիմա հասկանում եմ ինչի, ես ահավոր, երբ որ մամաս փորձեր էր գնում, ես իրան շատ-շատ էի կարոտում, այնքան էի կարոտում, գիշերանոցը գրկում էի, դնում էի կողքս, պարկում էի հետը, քնում էի ու ատում էի թատրոնը այդ պատճառով։ Ուրեմն ես երբեք դերասանուհի չեմ դառնա, երբեք մտքովս չի լանցա, մերոնք է չէին պատկերացնում ընդհանրապես։ Ոնց է, որ ով ուզում է դերասանուհի դառնա, միշտ փոքր ժամանակ ասում են, այնքան լավ էր արտասանում, այնքան լավ էր երգում, մարդիկ գալիս էին ինչ-որ ներկայացնում, երբեք չեղ եմ կյանքում տես բան։ Հակառակը, ես միշտ առանձին մենակ ինքին շատ-շատ բանա տվել Վահե Սուրանիչը։ Հոգին լույսերի մեջ մնա, մահացել է, գիտեք, իրեն էլ եմ շատ կարոտում, ինքը իրականում որպես վարպետ, փառահեղ վարպետ է, փառահեղ, էլ չասեմ, որ լավ ռեժիսոր, բայց իրականում ինքն է ինձ շատ բան տվել, դասարակել որպես դերասանուհի։ Այս բեմում, որտեղ որ նստած ենք, առաջին անգամ, որ ես մտա այս բեմ, ինձ թվաց սա բանը, ստադիոնը, այդքան մեծ էր ինձ թվում։ Բայց հիմա այս բեմից հարազատ բան ոնց որ իմ տունը լինի, ու ես հենց Սուրենիչին եմ շնորհակալ, որովհետև ինքն է ինձ բերել թատրոն։ Առանց թատրոնի կյանքն արդեն չի պատկերացնում, իսկ դժվարությունները լինում են պահ, որ կոտրում են մարդուն, բայց այդ ամենից հաղթանակած է պետք դուրս գալ, հետայած գցելով իր կյանքի անցած ուղիներին մտածում է անին։ Դժվարությունները չեն չարացրել նրան, ավելի են ուժեղացրել։ Ամեն ինչ իր ժամանակն ու նպատակակետն ունի, ասում է դերասանուհին։ Այդ ժամանակ արդեն մի քանի տարի է անիի համար այլ ընթացք ունի, կյանքն ամբողջացել ու լիացել է, անին ամուսնացել է, գրող Էդգար Կոստանդյանի հետ։ Շատ դժվարությունների միջով ենք անցել, էլ կռիվ, էլ իրար հետ չխոսել, էլ նորից հետ գալ, էլ հասկացանք, որ ոնց որ հարազատներ ենք, ոնց այդ բացատրելով չի, բարերով չի բացատրում, դա զգացողություն է, որ գիտես, որ ինքը քո հարազատ մարդն է, տղամարդը, այն միակն է, որ դու ինչ չէ լինի, գիտես, որ ինքը քոննա, ու երևի նույն բանել ինքն է իմ հանդեպ զգում։ Ինքը հուսալի մարդ է, իմ համար դա աշխարհի ամենակարևոր արժանիքն է, մարդու վրա կարող ես հույս դնել, իմ համար այդ իր ամենամեծ արժանիքն է։ Իհարկե ունի էլի շատ արժանիքներ, անիի մասին խոսում եմ, ոնց որ ինքս իմ մասին խոսամ, չեմ ուզում շատ լավ բաներ ասեմ, գլխավոր արժանիք հենց է, որ կարող ես վստահել իրան։ Մենք իրար ամեն ինչում ենք օգնում, մենք իրարից գաղտնիքներ չունենք, մենք նախ եւ առաջ լավ ընկերներ ենք, շատ լավ ընկերներ, ինձ թվում է այդ ամենակարևոր բանն է։ Մենք եթե նեղանում ենք, հաջորդ առավոտ մոռանում ենք ինչի համար ենք նեղացել։ Մի քիչ երկուսս էլ բան ենք, հաստակող ենք բնավորությամբ, այտենց հեշտ չէ էլի, հով մեր ընկերները բան են, լավ խոսք ունեն, ասում են, այտենց երկուսս էլ պլյուս եք էլի, բադած, ֆազն եք երկուսս, դե նոլ չկա, դրա համար մի քիչ դուգա ենք տալիս մեկ-մեկ։ Հիմա ամեն ինչ խաղաղա, այն ժամանակ, երբ որ դեռ իրար ճանաչելու փուլներ էլ, մինչև վերջ։
գիտի ինչ է մտածում, գիտի ինչ է ուզում ու երբեք իր այդ մտածածը ոչ ոք իրան չի կարող շեղել այդ ճանապարհից։ Իսկ եթե մի բան իմացա, որ դա իր համար ճիշտ է եւ դա ինքը այդպես է կարծում, ոչ ոք հետ չի կարող իրան համոզել։ Ես այդ շատ եմ գնահատում։ Անին ու Էդգարին նրանց ընդհանուր ընկերը Հովհանես Դավթյանն է ծանոթացրել։ Հովհանեսն Անի կուրսընկերն է ու արդեն ավելի քան 20 տարվա ընկերը։ Էդգարն անգամ կատակում է, երբ վիճում են Անիի հետ, վերջինս Հովհանեսին է մեղադրում։ Առաջին օրը, ինչ ես իրան տեսել եմ, հիմա էլ հենց այսօր, նույն Անին է ինքը, կենս ուրախ, միշտ ջպիտ է դեմքին, միշտ պոզիտիվ, միշտ դրական, միշտ մարդկային և միշտ լավ ընկեր, ընկերասեր։ Անի դեպքում կապ չունի իր ընկերն է, թե չէ, յուրաքանչյուր մարդ, ով ունի մեկ այլ մարդու օգնություն, ձեռք մեկնման, հա, ինչ-որ կարիք, ինքը առանց վարանելու մեկնում է ձեռքը։ Մի ամբողջ 20 հոգանոց կուրսից 10 հոգուց ավել մենք ընկերներ մնացինք և հենց ձեր ասած կուր ընկերությունը, առանց ինչ-որ հետին մտքերի, առանց չարության, նախանձի, խանդի, մրցակցության, կարծում եմ, չգիտեմ, մտածելակերպով, էներգետիկայով, ինչ-որ բաներով բռնեցինք իրար և փառք Աստծո, որ դա տենց արդեն 20 տարուց ավել շարունակվում է։ Թեպետ կյանքի տարբեր ուղիներում հանդիպած այսքան դժվարություններին Անին ոչինչ չի ուզում փոխել իր կյանքում և չի ափսոսում ոչնչի համար։ Հավատում է հրաշքներին, հավատում է, որ հրաշքները այսօր էլ կլինեն, ինչպես մանկության տարիներին կարդացած հեքիաթներում։ Ես հավատում եմ, որ ինչ որ հրաշք իմ հավատը հետ կբերի, ես չգիտեմ դա ինչ է լինելու, բայց ես զգում եմ, որ դա լինելու է։ Բայց դեռ ահագին ժամանակ շատ բարդ է լինելու, պետք է դիմանալ ու պետք է մարդկային կերպը չկորցնել։ Եթե իրոք մենք սպասում ենք հրաշքին, նախ հրաշքը մենք մեր մեջ պետք է փնտրենք։ Այնքան չարացած է մեր ժողովուրդը, մեկը մյուսի հանդեպ այնքան վատ է տրամադրված, այնքան չարությամբ, այնքան վատ անեցքներ են իրար տալիս, որ լսում ես, ասում ես, չեք վախենում դուք, այդ բոլոր անեցքները ախր կա, չէ՞ գրված է մի անից իր, որտեղ հետ է գալիս քեզ, պետք է բարյանալ, բարյանալ ու իրոք իրար կողքի լինել, բարերով չէ, Facebook-ով չէ, ստատուսներով չէ, իրոք իրար կողքի պետք է լինենք, ու կարող է ժամանակ իրոք հրաշքը կա, այդպես լինում է։ Այսօր ունեմ շատ մեծ երազանք, ամենամեծ երազանքս կրկնում եմ, որ պատերազմ չլինի, որ ի վերջո խաղաղություն լինի մեր երկրում, ու ես շատ եմ ուզում, որ Արցախը չկորցնենք, իմ, ու ես կարողանամ գնել Արցախ, շատ-շատ եմ ուզում, ու ուզում եմ, որ ոչ մի երեխա չզովի, ոչ մի երեխա։ Ինչքան էլ դժվար լինի, պետք է կյանքը սիրել, որովհետև ամեն բան, ինձ թվում է, ամեն մեկիս այնքան է տրվում, ինչքան որ մարդը իրոք կարող է տանել։ Չհուսահատվենք, պինդ լինենք ու ամենակարևորը իրար շատ-շատ սիրենք։ Ինձ թվում է, որ հենց այնպես չեն ասում, որ սերը կփրկի աշխարհը, սերը ամենասիրուն բանն է, առանց սիրո մարդիկ ոչինչ են, դա կապ չունի ինձ սերը։ Երբ որ դու գիտես, որ քեզ սիրում են ու սիրո մեջ ես, դու ավելի պայծառ ու լավ մարդ ես դառնում, դու ես սկսում կողքիններից սիրել։ Սեր, մեծ սեր։